Չադրյանը, դուք գիտեք, որ այս փողոցը նախկինում եղել է Ալեքսանդրովսկու անվան, հիմա Աբովյանի անվան է, որը այսօրվանից վերափոխելու են Քրքրքորյանի անվան։ Որքանով է ճիշտ նման անվանափոխումը։ Նախ սկսենք այնտեղից, թե ինչու անվանափոխումը։ Եթե մենք մեծանում ենք ազգային իրոք Քրքրքորյանին, ես մի անգամ այն համամիտ եմ նրան մեծանել, նրա ժողովրդասիրական ներդաշնակության վեհությունը հավերժացնելու ժողովրդի մեջ և երիտասարդների սերտին դրանով դաստիարանելու, սակայն ինչու մեր մեծ քաղաքում չգտնվեց մեկ այլ փողոց նրա անվան և նրան մեծարելու և փողոցը մեծացնելու նրան այսպիսի անունը և մեր ազգային մեծի, մեր հիպական մեր հիմնադրի անունը հանիրավի անունը արդեն նրա անուն անվան հայտնի փողոցից և մեկ ուրիշ մեծով փոխարինել, որոնք թողնեցի ինձ ասել, երբեք համարել չեմ, չեմ համարում արդարացված, մեղմ եմ ասում։ Մենք նաև փողոցներ ունենք, որոնք ռուս գրողների անվան են, կամ չգիտեմ, էլի այլ ազգիների։ Նույնիսկ այդ դեպքում կարելի էր չանվանափոխել, սակայն իհարկե անհամեմատելի են մոտեցումները։ Եթե կան նաև այնպիսի մարդիկ, որոնք հանրագիտարաններ քրքրելուց հետո պիտի ճանաչելի լինեն մարդկանց, թողնել դրանց անվան փողոցներ և Աբովյանի անունը մեր կրկնում են, մեր վիպասքի ամենաբարձր արտահայտության թրիչքի, խոսքի նորի թրիչքի ամենաբարձր դրսևորումը դնել վիճարկման սեղանին, համարում եմ անթուրատ